Եթե երիտասարդ լինեիք, ինչ դաժե ես Քիբլիցի ապրում եմ, 37 տարի Քիբլիցում ապրել եմ, Քիբլիցը եկել եմ, եկել եմ Երևան, ամուսնուս կորցրել եմ, ապրում եմ մենակ բալես։ Ամեն դեպքում չեք լքի հայ։ Չէ, չէ։ Ես չեմ ուզենում։ Ինչի չեք ուզենում։ Ինձ թվում ամենտեղ էլ մի պրոբլեմ կա։ Ավելովա իմ երկրում ապրեմ, թեկուզ պրոբլեմ, բայց ավելովա մեր հայերի հետ, որտեվ ինչքան հասկանում եմ, տեսեք, սիրիացիները ապրում են, լավ էին ապրում, բան, բայց երբ որ դժվարությունա լինում, էլի հայ հողը ինձ թվում է ավելովա ստեղ, ճիշտ է, շատ դժվար եմ ապրում, հեշտ չեմ ապրում, վարձով եմ ապրում, բնակարան չունեմ, ոչ մի բանից չեմ օգտվում, ես իմ ձեռքերով, իմ ուժով, բայց դե իմ Հայաստանն է, ես սիրում եմ իմ Հայաստանը, ստեղ կապրեմ ասում։ Շարժի, ստեղ մնալա։ Ինչու եք ուզում գնալ ստեղ։ Ոչ աշխատանք, ոչ ղեկավարությունը, ուշադրություն է դարձնում խեղճերին, ոչ մի բան։ Լավն է փախել գնալ ուրիշ ազգեր ղեկավարիտների մեջ աշխատել, չաշարվել, լավ է կասես դեռ մնալ ապրել։ Ես շատ եմ սիրում Երևանը, Հայաստանը, ուզենայի գնայի, նա հենց հիմա իմ աղջիկը Իսպանիայում է, այնտեղ է գտնվում, որ ուզենայի գաղթե ել գումարի հարցանա, չեմ կարող գնալ, հետո տեղից ես գաղթական եմ եղել, Նախիջևանից ենք մենք, եկել ենք, բնակվել ենք ազիվ, ոնց որ ասած բուն է, միտքեր ծանկությունք։ Ամեն դեպքում խնդիրներ կան, բայց ուզում եք էստեղ մնալ, էստեղ ապրել։ Ամենաշատը կուզեի էստեղ, եթե պայմաններս լավ լինեն, ասենք բնակարանի հարցը, որ բնակարանը ինչի, տենց գումարային խնդիրները, ուզեի գնայի, տեսնեի գայի, բայց ոչ մնալու ցանկություն։ Չէ, не знаю. Ինչու՞ այստեղ հեռանկարները ավելի մեծ են։ Դա իմ բազմական գործն է։ Հա, կարծես հայերենասեր եք։ Իսկ դրսում աշխատելու կամ ինչ գիտեմ, ընտանիքը տանելու ցանկություն չի։ Դա դա չի դա։